Թումանյանին ընկալում էի նաև այն տեսակետից, որ լավ է տիրապետում վրացերենին, ընկալում է վրացերենը։ Օրինակ, նույն ինքը Գրիշաշվիլին Թումանյանի մասին խոսելով ասում է, որ եթե Թումանյանը ինքը թարգմանում է վրացերեն, այնպես չի, որ արհեստական է ստացվում թարգմանությունները, ուղղակի բառերը շարում է համապատասխան իրանց տեղերում, եւ այն բառերն, որոնք չեն ենթարկվում Թումանյանին, մանկական խնամքով դասավորում է նախադասության մեջ, այլ հենց ինքը Թումանյանն է գրում վրացերենով, մենք կարդում ենք բնագիրը վրացերենով։ Սա, կարծում եմ, փառահեղ գնահատական է վրաց մտավորականության կողմից Թումանյանին, որ խոսելով հայերենի եւ վրացերենի մասին, տիրապետել է եւ հայերենի բնականաբար նրբությունները, ոճական էլևեջները եւ վրացերենի։ Լեզվակրին համաձայն եւ լեզվակրին ոգով, լեզվակրի ոգով կարողացել է թարգմանություն կատարել ու դրանով կարելի ասել նաև գրավել մտավորականության սիրտը, այսպես ասած։ Այ օրինակ հետաքրքիր է նաև այն, ես գիտեմ, որ վրաց մտավորականներից մեկի հետ Թումանյանը ունեցել է նաև բարեկամական կապ։